Աշնանը Հայաստանը կհյուրընկալի COP17-ը՝ ՄԱԿ-ի կենսաբանական բազմազանության մասին կոնվենցիայի կողմերի 17-րդ համաժողովը։ Այս կարևոր միջոցառման անցկացման համար նախատեսված շինությունների կառուցումը վստահվել է շուրջ 15 տարվա շինարարական ու ինժեներական հարուստ փորձառություն ունեցող Ազուրիտ ընկերությանը։ Երևանի ոսկերիչների մեկ հասցեում կառուցվում է երկու հիմնական շենք։ Նախագիծը միավորում է միջազգային և հայկական փորձը, ապահովելով բարձր որակ։ In those years, I have gained a strong Մեր թիմը մշտապես պահպանել է շինարարության բարձր տեմպը, լավ կազմակերպված աշխատանքային գրաֆիկի շնորհիվ։ Չնայած որոշ մարտահրավերներին, կարողացել ենք ժամանակին բացահայտել ու լուծել դրանք, պահելով ծրագրի ընթացքը։ Մեզ համար կարևոր արժեք է թափանցիկությունը։ Շինարարության, անվտանգության և իրավական բոլոր պահանջները խստորեն պահպանվել են, ապահովելով վստահություն բաժնետերերի, հաճախորդների և տեղական իշխանության համար։ Մենք պատրաստ ենք շարունակել գործունեությունը երկրում և սպասում ենք նոր հնարավորությունների։ Նախագիծը մշակվել է Graphite Architectural Studio-ի կողմից և առանձնանում է ժամանակակից ճարտարապետական լուծումներով։ Կիրառվում են բարձրակարգ նյութեր ու տեխնոլոգիաներ, ներգրավված են փորձառու մասնագետներ։ Շենքը նախագծված է բարձր սեյսմակայունությամբ, համապատասխանելով միջազգային ստանդարտներին։ Շենքում առկա են լինելու ընդարձակ ֆունկցիոնալ զոնաներ բարձր առաստաղներով, բնական լուսավորությամբ բոլոր չորս կողմերից և ինժեներական գերհագեցված սարքավորումներով ապահովելու համար հատուկ պայմաններ COP17 ծրագրի շրջանակներում անվտանգության, հարմարավետության և ինժեներական բոլոր ստանդարտներին համապատասխան։ Շենքի սոլիդ և ներկայանալի տեսքն ամբողջացնելու են մետրիկ և ռիթմիկ շարքերով մոդուլավորված ապակեպատ ֆասադները, որոնք կազմելու են մեկ ամբողջություն վերակառուցվող Meridian Holding մասնաշենքի հետ և ինտեգրվելու են հին միջավայրում որպես ոչ օտար մասնիկ։ Նախագծի կառավարման և համակարգման աշխատանքներն իրականացնում է VGM Projects ընկերությունը, համադրելով բոլոր ներգրավված կողմերի գործունեությունը և ապահովելով շինարարության վերահսկումը ու աշխատանքների արդյունավետ ընթացքը։ Խիստ պահանջ կա որակի և միջազգային ստանդարտների համապատասխանության, ստանդարտները կիրառվում են բոլոր մասնակիցների կողմից։ Այսօրվա ընթացքը աշխատանքների մեր ժամանակացույցի շրջանակներում է։ Ամեն ինչ անում ենք, որպեսզի նշված ժամանակահատվածում ավարտենք աշխատանքները։ Հաշվի առնելով ծրագրի կարևորությունը համ ժամկետային առումով, համ աշխատանքների որակի առումով, շատ կարևոր է նմանատիպ ծրագրերում ունենալ վստահելի գործընկերներ, որովհետև միայն նշված վստահելի գործընկերների շնորհիվ կարող են ապահովել թե ժամկետը, թե որակը։ Շինարարությունն իրականացվում է անվտանգության և տեխնիկական բոլոր պահանջների պահպանմամբ։ Տարիների ընթացքում Ազուրիտը մասնակցել է բազմաթիվ խոշոր նախագծերի և դարձել վստահելի գործընկեր Հայաստանում իրականացվող մի շարք խոշոր ու կարևոր ենթակառուցվածքային շինարարական ծրագրերին։ Ընկերությունը համագործակցում է Coaf Smart Center-ի, Դալան տեխնոպարկի, Ռենկոյի և այլ ընկերությունների հետ և ներկայումս իրականացնում է նաև Թումո կենտրոնի նոր մասնաշենքի կառուցումը։